Բարև ձեզ։ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան, այժմ արդեն Կապանի Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Իշխան Ղարիբյանին։ Բարև ձեզ, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար և շնորհավորում ենք նոր պաշտոնի համար։ Շնորհակալ եմ։ Իշխան, շատ դժվար է Երևանից Կապան հասնելը։ Այդ տարածությունը ինչպես է կարողանալու հաղթահարել և ամեն ինչ շատ պատշաճ ձևով իրականացնել Կապանի թատրոնում, որտեղ շատ պատասխանատու պաշտոն եք զբաղեցնում արդեն։ Երբ որ նպատակը բարի է լինում, երբ որ նպատակը դրական է լինում, ոչ մի ճանապարհ չի կարող խոչընդոտ հանդիսանալ։ Նախ ասեմ, որ Կապանը, անկախ նրանից, որ հիմա ես պատիվ ունեմ ղեկավարելու որպես գեղարվեստական ղեկավար Կապանի դրամատիկական թատրոնը, ընդհանրապես իմ ամենասիրած քաղաքն է։ Ես միշտ հենց ազատ ժամանակ եմ ունեցել, զգտել եմ գնամ Կապան, այնտեղ մենակ այդ քաղաքում որ ես հանգստանում եմ, իրոք հանգստանում եմ, չեմ կարող ասել։ Ինչ է ձեզ Կապում Կապանի հետ այդ դեպքում։ Նախ եւ առաջ իմ ընկերները, այդ մարդիկ, ովքեր որ իրոք հրաշալի, մաքուր անձնավորություններ են ու նրանց հետ ընկերություն անելը, նրանց հետ շփվելը, մի տեսակ ոնց որ սենց մաքրման պրոցես է տեղի ունենում իմ համար։ Հետո մաքուրոտ, լավ մարդիկ, հրաշալի միջավայր, հրաշալի բնություն ու հանգիստ, ամենակարևորը հանգիստ, հանգիստ քաղաք, այսինքն ոչ մի ագրեսիա ես այդ քաղաքում չեմ զգացել երբևէ, բացի այն, որ ես մեծ քաղաքներ չեմ սիրում, ես ավելի փոքր, հանգիստ, կոմպակտ քաղաքներ եմ սիրում, այնպես չի, որ արդեն տեղափոխվել եմ Կապան, այնտեղ բնականաբար այնտեղ կապրեմ, բայց ամսվա մեջ մի շաբաթ 10 օր կգամ Երևան, կգնամ, բնականաբար ընտանիքս է այստեղ, թատրոնն է Պատանի հանդիսատեսի թատրոնն է այստեղ, պիտի համատեղեմ Փառք Աստծո, որ թե Կապանի դրամատիկական թատրոնը, թե Պատանի հանդիսատեսի թատրոնը ամեն ինչ անում են, որ ես այդ դիսկոմֆորտը չունենամ։ Գիտակցում եք, որ շատ բարդ աշխատանք է, որովհետև շատ խնդիրներ կան այդ թատրոնում։ Առաջնային խնդիրը ո՞րն է լինելու, որ մոտ ժամանակներս դրել եք ձեր ծրագրերով ամենաառաջին կետում։ Նախ խնդիրներ կան բոլոր թատրոններում, այնտեղ հիմա այդպես մարզային թե Երևանյան, ընդհանրապես հայաստանյան բոլոր թատրոններում խնդիրներ կան, վստահ եմ, որ թատրոնի գեղարվեստական ղեկավարին կամ տնօրենին հրավիրեք տաղավար, հարցնեք, բոլոր թատրոնները ունեն խնդիրներ։ Ուրիշ հարց է, որ մի խնդիրը ու այդ խնդիրները ավելի շատ բան են, ինդիվիդուալ են։ Հիմա կոնկրետ մեր պարագայում, Կապանի դրամատիկական թատրոնում կա երկու խնդիր կա իմ համար, որ ամենաառաջնային է, նախ ճիշտ ռեպերտուար կառուցելը, որովհետև գրեթե չկար ներկայացում, որը հնարավոր էր խաղալ, եղածներն էլ պահանջում էր համենայն դեպս իմ համար թե բեմի ձևավորումը, թե մնացած առումներով ինձ չէին գոհացնում, բայց էլ եմ ասում, դա երևի մի ներկայացում, որ կար խաղացանկում, իսկ այսօր պետական թատրոնը, ռեպերտուարային թատրոնը պիտի ունենա խաղացանկ, այսօրվա խաղացանկ, այսօրվա պահանջներին համապատասխան խաղացանք, եւ երկրորդ այդ առաջին այդ խնդիրն է, որ հիմա շատ այնպես ինտենսիվ աշխատում ենք ամբողջ թատրոնով այդ ուղղությամբ, եւ երկրորդ խնդիրը, որը ոչ պակաս կարևոր է, այդ երիտասարդ կադրերի պակասն է, որովհետեւ ես այն թատրոնի ջատագովներից եմ, որը որ միշտ պիտի երիտասարդանա, միշտ այդ պրոցեսը, երիտասարդացման պրոցեսը ամենայն հարգանք տածելով ավակ սերնդի հանդեպ, որովհետև մարդիկ իրան ժամանակ իրենց ոնց որ ասում են ամագն են ներդրել այդ ամեն ինչի մեջ, անընդհատ պիտի երիտասարդանա, իսկ այնտեղ խնդիր կա այդ դրա հետ կապված, որովհետև ոչ թատերականը, ոչ էլ մանկավարժականը այնտեղ չունեն մասնաճյուղեր, չկա, ու հիմա փորձում ենք Տիգրանի հետ, Աթայան թատրոնի տնօրենի հետ փորձում ենք ծրագիր կազմենք, ներկայացնենք նախարարություն ու հուսով ենք, որ դրական արձագանք կլինի դրան, այսինքն որևէ մի ուսումնական հաստատություն այնտեղ ֆիլիալ բացենք, որովհետև եթե գալիս են Երևան սովորելու, ասենք նույն թատերական ավարտում են, էլ չեն ուզում հետ գնալ Կապան, կապում են այստեղ,
որ ընտանիքակազմում ընկերուհի, հետո սերիալներ են մտնում, չգիտեմ, լավագույն դեպքում թատրոն են մտնում, ու բնականաբար էլ չեն ուզում հետ գան, ինչը իմ համար մի քիչ տարօրինակ է, որովհետև այդ հողու ջուրն է վերջիվերջո դարձրել մարդ, ու կարելի էր գոնե ինչ-որ ձևով վարձահատույց լինել էլի։ Իշխան, միշտ մարզային թատրոնների գեղարվեստական ղեկավարները եւ տնօրենները շեշտել են, որ միակ խնդիրն այն է, այդ երիտասարդ հա կադրեր չունենալու խնդիրն այն է, որ ոչ միայն գալիս են Երևան ու մնում, այլ ընթացքում ամուսնանում են, աղջիկները ամուսինները թույլ չեն տալիս, նաեւ այդ խնդիրն էլ կա, որը մեծ խնդիր է կարծում եմ։ Տղաները ցածր աշխատավարձի համար չեն, հա, շարունակում ընտանիք չեն կարողանում։ Գիտեք ինչ, այնպես չի, որ Երևանում աստղաբաշխական աշխատավարձը դերասանի, ես ովով ես դա շատ լավ գիտեմ։ Այդ իսկ ինչ է, որ ասացիր այդ խնդիրը, իհարկե էլ իմ համար շատ անհասկանալի, այդ խնդիրը կա։ Հիմա մենք Տիգրանի հետ նույնիսկ այնպես կատակով, բայց աչքիս այդ կատակը ինչ լրջացնենք, ում որ ընդունենք աշխատանքի, պետք է պայմանագրի մեջ կետ նշենք, որ գոնե 4 տարի չի ամուսնանալու, մինչև մյուս ջահել դերասաններին բերենք։ Դա ավելի շատ գիտես ինչ, իմ կարծիքով թատրոն ընկալման խնդիրն է։ Ինքը ընդհանուր թատրոն ընկալման խնդիրն է, որովհետև վերջի վերջո դերասանը, ռեժիսորը, բեմանկարիչը դա նույն ձևով մասնագիտությունը, ոնց որ ասենք ուսուցիչը, բժիշկը, դա մասնագիտություն է, որին կամ տիրապետում ես, կամ չես տիրապետում։ Հիմա կա իհարկե այդ տպավորությունը կա, որ եթե դերասանուհի է, ուրեմն նրա հետ ամբարոյականը է, այս այն է, չէ, բացարձակ, ով այտենց կմտածի, առաջինը ես կռիվ կանեմ, որտեղ իմ կինն էլ դերասանուհի է, չկա այդպիսի բան։ Իհարկե կան մարդիկ, ովքեր որ, բայց այդ որ մասնագիտության մեջ չկան։ Վերադառնանք նորից թատրոնի խնդիրներին, այնտեղ նաև որքան հիշում եմ, բեմի խնդիր կար նախկինում, այդ խնդիրը ինչպես պետք է, բեմի խնդիրը հետեւյալում է կայանում, որովհետև ինքը նախկինում կինոթատրոնի շենքներ էր, ողին դերակացած էր դու, դա եղել է նախկին Սյունիք կինոթատրոնի, եթե չեմ սխալվում, Սյունիք կինոթատրոնի շենքը, որը 2008 թվականին թատրոնը տեղափոխվել է մշակույթի կենտրոնի դահլիճից այդ դահլիճ, ու արվել այն ժամանակ որոշակի վերանորոգում, այսինքն մոտավորապես բերվել է թատրոնի գոնե որ մինիմալ պահանջներին, բայց այնտեղ կա խնդիր, այնտեղ բեմը ունի մի հատ sense մեծ հարթակ, հենց բեմն է գալիս, հենց բարձրանում է ու նորից էլ շարունակվում է։ Հիմա մենք նախագիծ ենք պատվիրել, որը հեսա առաջ աստված կլինի, ու ուզում ենք վերանորոգենք բեմի մասը ու հետևի մասից շենքի հետ ետնամասով մեծացնենք շենքը, մեծացնենք, լայնացնենք, երկրորդ հարկ, եթե մեր հնարավորությունների գոնե մի քիչ դահլիճը մեծանա, բեմը մեծանա, այնտեղ լուսային, ձայնային, այդ շտանգետային այդ տնտեսությունը բերենք կարգի, որտեղ հիմա կոնկրետ գոյություն չունի շտանգետային։ Մեծ ֆինանսների հետ են կապված, իշխան, ինչպես կարողանալ։ Մեծ ֆինանսների հետ են կապված, բնականաբար պիտի օգնեն մեզ, այսինքն ֆինանսական այդ օգնությունը պիտի լինի, փառք Աստծո, հիմա կան մարդիկ, ովքեր որ պատրաստ են այդ օգնությունը մեզ ցուցաբերեն, որովհետև երևի տեսնում են, որ լավ բան ենք ուզում անենք, բարի բան ենք ուզում անենք, վերջի վերջո ոչ ես եմ հավերժ մնալու այնտեղ գեղարվեստական ղեկավար, ոչ էլ Տիգրանը Աթայան հավերժ մնալու ատնորեն, բնականաբար այդ ամեն ինչը մենք անում ենք քաղաքի համար, ասենք եթե ես ընդհանրապես 5 տարի հետո հետ եկա Երևան, այդ ամեն ինչը հետս չեմ բերելու, նա ամբողջը մնալու է քաղաքին, ու այն քաղաքն է, որ արժանի է լավ թատրոն ունենալու։ Իսկ հանդիսատես ինչ հաճախականությամբ է գալիս են, հետաքրքրություն կա։ Հետաքրքրությունը կա, նույնիսկ ասեմ, մենք որոշեցինք ամեն շաբաթ կիրակի ներկայացում դնել, ինչը եթե ես չեմ սխալվում, ինչ Տիգրանի տնօրեն լինելու ու ինչ իմ գեղարվեստական ղեկավար նշանակվելը չի եղել, այսինքն ռեպերտուարային թատրոնը չի ունեցել հստակ ամսական պլան, որը խաղա։ Մենք մեր առաջ բերեցինք այդ խնդիրը,
թու ոնց որ թե իրագործում ենք։ Իհարկե, քաղաքներ պիտի սովորի, որ թատրոնում ամեն շաբաթ կիրակի կա ներկայացում 7-ին ցերեկներ երեխաների համար։ Ի դեպ ասեմ, դա էլ չի եղել Կապանի դրամատիկական թատրոնում, չի եղել ցերեկային խաղացանք նախատեսված թե մանկահասակների համար, թե դպրոցական պատանիների համար։ Դա էլ մենք շատ արագ տեմպերով, ինտենսիվ տեմպերով այդ բացնել ենք, փորձում լրացնենք։ Հիմա պիտի սովորեն արդեն, որ կա թատրոնը, կա թատրոնը գործում է, ամեն շաբաթ կիրակի երեկո ներկայացում կա, ու այդ շաբաթվա ծանր աշխատանքային շաբաթից հետո կարելի է գալ, այդ տարբերակն էլ կա, այսինքն հանգստի այդ տարբերակն էլ կա, կան թատրոնն էլ լավ ներկայացում, հուսով եմ լավ ներկայացումներ նայեն, մտածեն, ուրախանան, տխրեն, այսինքն այդ բոլոր էմոցիաների այդ ամբողջ ներկապնակը մենք փորձենք փոխանցել, ունենալ ու առաջ Աստված։ Վերջերս նաև մի քա ձեր ստանձնելուց հետո պաշտոնը եղավ առաջնախաղ, դա ձեր նախաձեռնությունն էր, դուք մինչ այդ ռեժիսոր էիք որ քաղաքը։ Այո, երբ որ եղավ առաջարկը, ես բնականաբար պիտի մի քիչ մտածեի, նախ տանը հասկանայինք ոնց է այդ տեղի ունենում Պատանի հանդիսատեսի թատրոնում, էլի ասեմ, ի պատիվ բոլորի, ոնց որ բոլորը ինձ թեղուտիկուն եղան այդ հարցում, մենք համարյա մոտ 3 ամսից մի քիչ քիչ ժամանակահատվածում 6 պրեմիերա ունեցանք, մինչև դեկտեմբեր, 7-րդն էլ Աշնան Արև ներկայացումը, պատրաստ էր, արդեն պատրաստ էր, բայց որոշում կայացրեցինք առաջնախաղը տեղափոխել եկող տարի, այսինքն 20 թվականին անել առաջնախաղը, որովհետև ոչ մեկ մեր հետևից չէր ընկել, որ ասենք ահա այդքան անենք։ Երկրորդն էլ որոշեցինք, որ քանի որ եթե չեմ սխալվում, Հրանտ Մաթևոսյանի 95-ամյա տարեդարձն այս տարի, ու այտենց որոշեցինք պահել անել առաջնախաղը, հենց իմ նշանակման օրը, փետրվարի 1-ին կայացավ առաջնախաղը, փառք Աստծո, լավ անցավ, հանդիսատեսը ջերմ ընդունեց ու ներկայացումը կունենա իր տեղը մեր խաղացանկում։ Տոմսային վաճառքն ինչպես է ընթանում, հետաքրքիր է, միշտ բողոքում են ու Երևանում էլ այդպես մեծ վաճառք չի լինում, այնուամենայնիվ մարզային մեզ կասայից են գնում։ Կասայից, այո, մեր կասան աշխատում է, ունենք տոմսերը տարածող լիազոր, հետո դահլիճն էլ մեր 156, ընդամենը 156 տեղա, դեռ, հուսով եմ դեռ նախորդ թեմայից մեջ բերում, բաց կասայով վաճառում ենք, ու այնպես է, որ արդեն շարժը կա, այսինքն, գիտես ինչ, եթե լավ ներկայացումներ կան, եթե նորություն կա, ինչ-որ մարդիկ տեսնում են, որ նոր ուժ ա եկել, նոր ուժեր են եկել, փորձում են, աշխուժություն են մտցնում, այսինքն անընդհատ ինչ որ պրոցես է տեղի ունենում թատրոնում, բնականաբար հանդիսատեսին էլ հենց կապան սունել հետաքրքիր է, լավ ինչ են անում, գալիս են նայում են, հուսով եմ, որտեվ կան մարդիկ, որ գալիս են, ասում են, այ մյուսը երբ է, մենք էլ ենք ուզում գանք, մյուս ներկայացումը երբ է, ու տենց փորդ ասում են, ամեն շաբաթ կիրակի, ու կասայով վաճառում ենք, թու չեն թողում։ Լավ, իսկ Երևանի հետ կապված այդ մեկ շաբաթը ինչպես եք կարողանալու բոլոր գործերը հասցնել, ընտանիքը միասին… Անկեղծ չեմ պատկերացնում, ոնց եմ հասցնելու, բայց պիտի հասցնեմ։ Բա ինչպես ընդունեցիք առաջարկը, ասում եք երկար մտածել եք, հա, բայց… Իրականում ինչ որ շատ… Ձեր փոխարեն ով է լիներ այսօր ձեր տարիքի, հա, դժվար թե համաձայներ։ Ես էլ եմ ասում, եթե նպատակը բարի է, իսկ ես այդ առաջարկը ստանալուց հետո խոսեցինք Տիգրանի հետ, ես հասկացա, որ ինքը լավ բան ա ուզում, եթե լավ բան ա ուզում, ինչի չէ։ Այսինքն առաջարկը ստացել եք տնորենից։ Այո, բայց այնպես չի, որ մենք ընկերներ ենք դրա համար։ Ես մինչ այդ 2017 թվականին Կապանում արեցի ներկայացում, որի պրոդյուսերն էր Տիգրան Աթայանը, ժամանակ ոչ մեկիս մտքով չէր անցնում, որ մի օր նա կլինի թատրոնի տնօրենը, հերիք չի ինձ էլ տնից տեղից կկտրի կտանի Կապան, պես գեղարվեստական ղեկավար, մենք արեցինք Մրոժեկի բաց սովում ներկայացումը, այսինքն մենք
կես բառից ինձ հասկացանք իրար, այսինքն ինքը որպես այսօրվա թատրոնի տնօրենը ավելի շատ պրոդյուսեր է, քան են մեր հին պատկերացրած տնօրենը։ Ինքը որպես տնօրեն, ես որպես բեմադրիչ հասկացանք, որ մենք կարողանում ենք ինչ-որ հետաքրքիր բաներ ստանանք, այնպես որոշեցինք, որ համատեղենք ուժերը ու ամբողջությամբ ներդնենք թատրոնի զարգացման գործին։ Այսօր քանի դերասան ունի թատրոնը? 25 Արդեն ավակ տարիքի, ինչպես նշում էիք։ Ահա, ավակներ էլ կան, միջին սերունդ էլ կա, երիտասարդ միջին, այսինքն, սենց ասեմ, երիտասարդ չեն, բայց միջին էլ չեն, ինչ-որ սենց անցումային տարիքում են, բայց էլի ու էլի եմ կրկնում, եթե թատրոնում, իմ պատկերացրած, այսօրվա թատրոնում, պարբերաբար ու այդ պատոկը պետք է անդադար լինի, չպետք է դադարի մի օր, երիտասարդներ չեկան, 5 տարի հետո յուրաքանչյուր թատրոն կունենա պրոբլեմ։ Թատրոնը կծերանա։ Լավ, իսկ ընտանիքը ինչպես ընդունեց այդ ամենաշատը, ամենաշատ ուրախացավ միջնեկ աղջիկս, ասաց, «Վա, ինչ լավ է, ես մամայի մոտ կքնեմ»։ Դե իհարկե շատ են մտածում հիմնականում, այսինքն ոնց եմ ես ընդեղ մենակ լինելու այդ կենցաղային հարցերը, բայց փառք Աստծո, ես ընդեղ ունեմ այնպիսի ընկերներ մեջքիս կանգնած, որ բացարձակ ոչ մի տիպի դիսկոմֆորտ ես չեմ թողում, որ ես ունենամ ընդեղ։ Ինչպես որ ընտանիքի դժգոհությունները, չէ, ընտանիքի դժգոհությունը բնականաբար մաման պետք է անհանգստանա, որտեղ մամաները տենց են, իրանք ինչ ուզում ես արա, իրանք միշտ անհանգստանում են։ Կինս թեմոն էլի որպես կին, որ վայ, բա ինչ ես անելու, բա ես հետը չեմ, բա ես կոմենքում, ավելի շատ ինձ խանգարում այդ կարոտը, որ երեխեքին կարոտում եմ, շատ-շատ, հենց գնում եմ, սկսում եմ կարոտել էլի։ Դա համար անդհատ ինձ վաղացնում եմ, օրս լցնում եմ տարբեր տեսակի բաները, որ չհասցնեմ մտածեմ դրա մասին։ Իրենց էլ կգա ժամանակ, գուցե տեղափոխվեն այդտեղ։ Առաջ աստված, դե հիմա չեմ ուզում տենց առաջ վազող բաներ ասեմ, բայց գանան այն արձակուրդներին, հաստատ կգան։ Հիմա թեմայի զբաղվածությունից է կախված, էլի թեմոն էլ թատրոնում է, դուբլաժը մեկում ինքնին իր գործեր ունի, իր աշխատանք ունի։ Պիտի հասկանանք էլի ոնց ենք այդ ամեն ինչը ասենք իմի վերում։ Գուցե ինչ որ մի ներկայացում ցանկանաք բեմադրել, կնոջնել, ընդգրկեք ներկայացման։ Ես սիրով, ես այսպիսի բան չունեմ։ Որ ձեր կողքին լինի։ Հա, չէ, եթե ուզում եք ողին, ես դա ինչ։ Լավ, առաջիկայում ինչ ներկայացումներ են սպասվում։ Ուրեմն, ամսի փետրվարի, ինչպես նշեցի, փետրվարի 1-ին, 2-ին արեցինք առաջնախաղ Աշնան Արևի։ Ամեն շաբաթ կիրակի ներկայացումներ ունենք, փետրվարի 22-23 հեքիաթ ենք հանձնելու Ստելմախի «Քաղցած է կատաղած» և «Շատ վտանգավոր» ներկայացումը, որը ես ուսանող ժամանակ խաղացել եմ։ Ամսի 29-ին փետրվարի մարտի 1-ին էլ մոնո ներկայացման առաջնախաղ ունենք, մեր դերասաններից մեկը Արամ Հայրապետյան, ես բեմադրում եմ։ Երևի փետրվարի կեսերից Քրիստինե Սլոյանը եւս մի ներկայացում կսկսի զուգահեռ, ու մարտի սկզբին կա եւս մի ներկայացում, որը հիմա դեռ բանակցությունների փուլում ենք, չեմ ուզում ասել, որ դա հանգար չլինի, սուտ դուրս գամ։ Իսկ ամենա կարևոր երևի թե այս գոնե որ այս մի 6 ամսում մեր համար մենք կապանը, ուրեմն ապրիլյան պատերազմին 3 հերոս ունի, որոնք նահատակվեցին, ի հիշատակ նրանց մենք ներկայացում ենք պատրաստում։ Ես քննարկումներից հետո որոշեցինք խնդրել Կարինե Խոդիկյանը գրի, պիտի որ եթե ոչ մի տարերային աղետ չեղավ բեմադրությունը, իրականացնի Դավիթը Հարությունյան, ու տեսնենք, պիտի որ լավ լինի, դա հիմա այնպես է, որ համ թատրոնը իրա հերթին, բայց այն կեսով ուժնել գնում է ամբողջությամբ այդ ներկայացման վրա, որը որ շատ բարդ, պատասխանատու, մասշտաբային, մեծ մասշտաբային ներկայացում պիտի լինի։ Լրիվ ամեն ինչը նոր է լինելու, թե պիեսը, թե երաժշտություն ենք պատվիրելու, որ գրվի, թե բեմանկարչությունը, մի խոսքով ինքը պիտի
Շատ ներկայացում եք պատրաստ։ Շատ լավը լինի, որովհետև այդ մարդիկ ու մասին, որ այդ ներկայացումը պիտի լինի, ապրել են։ Այսինքն իրենց բոլորը գիտեն հարգանք անսահմանը ու որևէ անհամաձայնություն կամ ինչ-որ շեղում ճշմարտությունից կարա լրիվ հակառակ էֆեկտը տա։ Դրա համար մենք շատ պատասխանատու ենք մոտենում այդ ներկայացմանը։ Դա առաջնախաղը երևի թե ապրիլի վերջ, մայիսի սկիզբ, մինչև մայիսի 8-ը երևի այդ մեր հաղթանակի, կամ եթե հենց հնարավոր լինի այդ օրը, դա հավելի հրաշալի կլինի։ Իշխան, այս տարի կարծեմ 85-ամյակն է թատրոնի լրանում, ինչպես եք պլանավորել, ինչպես պիտի նշեք, մեծ շուկով կլինի թե… Մեծ շուկով, մեծ ցանկություն կա նշել, մեծ շուկով, եթե նույնիսկ հնարավոր լինի այդ նորացված շենքում մենք նշենք, դա կլինի ամենա երևի ամենամեծ նվերը ինքներս մեզ, բայց եթե չլինի, անպայման մեծ շուկով Կապանում պիտի նշենք, հյուրեր կլինեն, ձեզ կհրավիրենք անպայման մեծ սիրով լրատվամիջոցներին ու այո, կլինի, ես նախատեսում եմ անեմ ներկայացում, որը ամբողջությամբ Կապանի բարբարով կատակերգություն, բնականաբար կատակերգություն կլինի ու կփորձենք երկու մասից անենք։ Իսկ մի մասը կլինի ներկայացումը, հետո մի մաս պաշտոնական մասը կլինի, որ պիտի նշենք, դա հաստատ, դա երևի հոկտեմբերի կեսերին։ Այսինքն միջև աշուն դեռ շատ տանելիքներ ունեք։ Անընդհատ։ Այստեղ արդեն որպես դերասան Իշխան Ղարիբյանն ինչ զբաղվածություն կունենա։ Սերիալային, ֆիլմերում։ Սերիալային դժվար։ Այսինքն դες բոլորովին նվիրում եք թատրոնին։ Հա, այս էտապում ես այլ ընտրանք էլ չունեմ։ Գլոբալ վերցրած այլ ընտրանք էլ չունեմ, որ անկեղծանամ ավելի, ասեմ, առանձնապես ցանկություն էլ չունեմ, որովհետև ամբողջությամբ ուղեղը զբաղված է թատրոնով, ամբողջությամբ։ Երևի թե միակ բացառությունը, որ Կարգին ստուդիայից իմ ընկերներից առաջարկ եղավ, կգամ, որովհետև վստահ եմ, որ նրանք էլ կհասկանան, որ ես չեմ կարող երկար մնալ, եթե կարիքս կլինի, այդ ժամանակ կգամ։ Այս մնացածը չեմ, հիմա կոնկրետ ուղեղս թատրոնը, լրիվ թատրոնը։ Հասկանալի։ Չտեսնես չի ուտ, չի եղել միշտ։ Զբաղվածությունս թատրոնում նոր դերեր չեմ ունենա, գոնե որ մեր պատանի հանդիսատեսում նոր ներկայացումների մեջ զբաղված չեմ լինի, իմ ներկայացումները կգամ, կխաղամ, կգնամ, ասեմ ավելին, այդ դերասան Իշխան Ղարիբյանը այդ քաղցը հագեցնում է Կապանում, ես այնտեղ խաղում եմ, նաև բեմ եմ բարձրանում, այո, ես… Ընդգրկվել եք ներկայացումներում։ Այո, մեծագույն սիրով Քրիստինեն Սլոյան ներկայացում էր անում, որի առաջնախաղը պիտի լիներ, գլխավոր դերակատարը ջրծաղիկ ընկավ։ Դե ես էլ հիշեցի մեր իմ պատանի հանդիսատեսի թատրոնում անցկացրած տարիները, որ այդ բանը շատ նորմալ էր, շատ արագ պիտի ներմուծվեինք ներկայացման մեջ։ Ու զգացվում ես ուզում եմ խաղամ, ես այսպես ուրախացա, որ Արկադի ջրծաղիկ անգել։ Խաղացի, հիմա էլ կա, էլի ներկայացում կա, որը որ, այսպես պիեսը կա, որը ես միշտ ուզել եմ խաղամ, դա էլ առաջիկայում կանենք, ես կխաղամ, իհարկե այնպես չի էլի, որ վայ գեղեկնեմ, սյո, նստեմ կաբինետում, ասեմ դուք խաղացեք, չէ։ Լավ, տնօրենին էլ անդրադառնանք, նորանշանակ և պաշտոնակատար, չէ։ Այո, դեռ Տիգրան Աթայան, դեռ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարն է, մինչև որ կհայտարարվի մրցույթը, կիրազեկվի, մի ամիս հետո կլինի մրցույթը։ Որքան ժամանակով է նշանակվել ժամանակավոր պաշտոնակատար։ Ժամանակավոր պաշտոնակատարը Հայաստանի Հանրապետության օրենքով 6 ամսից ավել չի կարող լինի, կարող է էլի երկարաձգվի էլի 6 ամսով, բայց 6 ամսից ավել իրավունք չկա, այդպես իրավունք չկա։ Հիմա անկեղծ ասած, եթե ինձ հարցնեք երբ է լինելու քննությունը, ես չեմ կարող պատասխանել, որովհետև դա մենք չենք որոշում, դա կոնկրետ մարզպետարանը պետք է որոշի, օրը նշանակի ու քննությունը տեղի ունենա, բաց մրցույթը տեղի ունենա։ Եթե հանկարծ այլ տեխնատու որոշի անցնել, այդ մրցույթը հաղթահարել, կմնաք թատրոնում, թե… Մնալը կմնամ, էլի եմ ասում, բայց չեմ կարծում, որ ուրիշ տեխնացու կանցնի, որովհետև աշխատանքը Տիգրանի ակնհայտ է,
ակնառու, դա բոլորն են տեսնում, բոլորն են գնահատում, այսինքն եթե նույնիսկ ուրիշներ հանձնի, բնականաբար էլի մարդիկ պիտի լինեն, Տիգրանի այս էտապում արած աշխատանքը հաստատ իր հետքը կթողի վերջնական որոշումը կայացնողների կարծիքի վրա, որովհետև այն ահռելի աշխատանքը, որ Տիգրանն է անում, դա պիտի գնահատվի։ Ամենամեծ խնդիրը, որ առաջարկել եք այստեղ, որ բերվի նաև մասնաճյուղ դերասանների հարցը քննարկելու, ամփոփելով մեր զրույցը, ի վերջո ինչ որ փուլում եք, երբ կբացվի այդ մասնաճյուղը ու դերասանները, որովհետև սпасել հնարավոր չէ։ Սпасել հնարավոր չի, իհարկե, ու այնպես էլ չի, որ ես սпасում եմ։ Հիմա կան մի խումբ երիտասարդներ, կապանցի, որոնք որքան գիտեմ Գորիսում կա մասնաճյուղ, Գորիսում կա մասնաճյուղ, ուղղակի այդ մասնաճյուղի հարցը օր հասական է, ճակատագրական վիճակում է, որովհետև անցած տարի իմ ունեցած տվյալներով որևէ դիմորդ չի ունեցել Գորիսի մասնաճյուղը, հիմա նույնիսկ ես ինչքան գիտեմ հարց է դրած, պետք է այդ մասնաճյուղը Գորիսի թե չէ։ Այդ դեպքում կապանում անհրաժեշտությունը կունենա, որովհետև կապանում շատ են, ինձ էլ գալիս են շատ երիտասարդներ, ասում են մենք ուզում ենք խաղանք, մենք ուզում ենք թատրոնով զբաղվենք։ Հիմա ամբողջ խնդիրը նրանում է կայանում, որ դա կոնկրետ ընթացակարգ է, որը պիտի պահվի, հիմա փորձում ենք հասկանալ ոնց կարող ենք արագացնել այդ պրոցեսը, որ կապանում բացվի այդ կուրսը, բայց մինչև այդ թատրոնում մենք ուզում ենք ստուդիա բացենք, որ մինչև այդ ինստիտուտի հարցը լուծվելը, գոնե այդ մարդիկ գան ստուդիա, այսինքն անընդհատ առնչվեն թատրոնին, որպես գաղտնիք լավ, էդ էլ ասեմ, ինչ ասեցի ձեզ այսօր։ Հիմա զուգահեռ աշխատում եմ մի ներկայացման վրա, որոնք պիտի խաղան այդ երիտասարդները, որոնք կարելի ասել կրթություն չունեն, մեր թատրոնի ավագ սերնդի ներկայացուցիչների հետ։ Այսինքն ինքը կլինի էքսպերիմենտ, սկզբից մինչև վերջ էքսպերիմենտ վիճակ, ու այդ ընթացքում կփորձենք այդ երեխեքին, ու երեխեք ասելով 22-23 տարեկան երիտասարդներին, այո, ինչ որ ձևով են սկզբնական ինչ որ անհրաժեշտ է բեմում, հետո քիչ-քիչ խաղալով, այսինքն այդ պրոցեսը ուսումնական համ աշխատելով փորձեմ իրանք փորձի փոխանակում աստացվում, այսինքն ու գան թատրոն էլ, որտեվ էլի եմ ասում, թատրոնը պիտի անընդհատ երիտասարդանա։ Շնորհակալություն։ Ձեզ մերսի։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնի դերասան, Կապանի Շիրվանզադեի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Իշխան Ղարիբյանը։